Բարև ձեզ, ես Լուսինեն եմ, մասնակցել եմ Pixart Academy-ի Graphic Design Level Up դասընթացին։ Դասընթացը ինձ տվել է մեծ գիտելիքներ և նոր փորձառություն, զարգացրել է դիզայն մտածողությունս, ինչը որ ամենակարևորներից էր, սովորեցրել է ճիշտ թիմային աշխատանք, հնարավորություն է տվել աշխատելու իրական պրոյեկտների վրա և ծանոթանալու աշխատանքային գործընթացի մանրուքներին։ Ողջույն, ես Ալինա Սեփյանն եմ։ Գրաֆիկ դիզայնը միշտ եղել է իմ սրտի աշխատանքը և միշտ ցանկացել եմ հենց այդ գծով շարունակել։ Երբ հանդիպեցի Pixart Academy-ի Level Up կուրսը, միանգամից հասկացա, որ ցանկանում եմ մասնակցել, որովհետև ուզում էի մի քայլ առաջ անեի դեպի իմ երազանքների աշխատանքը։ Ես Գայանեն եմ, Brain բրենդինգային ընկերության փոխտնօրենը և նախագծերի ղեկավարը։ Brain ընկերությունը արդեն 14 տարի է հայաստանյան շուկայում է և ոչ միայն հայաստանյան, այլ նաև միջազգային։ Մենք ունենք իրականացրած բրենդինգային նախագծեր և փաթեթավորման նախագծեր, համարյա թե բոլոր ոլորտներում, որ կարելի է պատկերացնել, որ առնչվում են բրենդինգի, դիզայնի հետ։ Ունենք մոտ 1000-ից և միգուցե ավել արդեն իրականացված նախագծեր այս տարիների ընթացքում։ Ես Անուշիկն եմ, Brain-ի արտ-տնօրենը։ Իմացանք, որ Pixart Academy-ում ավարտում են երեխեքը Level Up կուրսը։ Հետաքրքրվեցինք, մեզ առաջարկեցին, երեխեքը եկան։ Դասընթացի արդյունքում ես և իմ ընկերներից մի քանիսը հնարավորություն ունեցանք պրակտիկայի անցնելու ինչպես Pixart-ում, այնպես էլ ոլորտի այլ առաջատար բրենդինգային կազմակերպություններում։ Մենք մեր պրակտիկան անցել ենք Brain բրենդինգում և հիմա մեծ ուրախությամբ կարող եմ ասել, որ արդեն Brain-ի թիմի անդամ ենք։ Այդ շրջանում մենք իրականում դիտարկում էինք երկու դիզայներներից մեկին թիմի կազմ ներգրավել, բայց ընթացքը և իրանց աշխատանքի մոտեցումը, ճաշակը, աշխատանքը դիզայնի հետ և ինտեգրվելը թիմում այնքան լավ անցավ, որ մենք հասկացանք, որ մենք իրականում ուզում ենք երկուսին էլ թողնել, առաջարկ արեցինք միանալ հիմնական թիմի կազմին։ Կուզենայինք նշել նաև, որ Pixart Academy-ի, կարծում ենք, ներդրումը իրենց աշխատելաոճի մեջ շատ կարևոր դեր է ունեցել այն տեսանկյունից, որ իրենք դիզայն մտածողություն են սովորել, ինչը բավականաչափ դժվար է գտնել սկսնակ դիզայներների մեջ, որոնք ավելի շատ կենտրոնանում են ֆորմայի, շատ տեխնիկական բնույթ գիտելիքների վրա, այնինչ շատ կարևոր է, որ դու կարողանաս ստեղծել հենց կրեատիվ մտածողությունը հենց։ Վստահաբար խորհուրդ կտամ մասնակցել դասընթացին, թե սկսնակներին, թե արդեն որոշակի գիտելիքներ ունեցողներին, քանի որ դասընթացի ընթացքում ցուցաբերվող անհատական մոտեցումն ու անընդհատ աջակցությունը իսկապես ոգեշնչում են առաջադիմելու և սիրով աշխատելու։